Orangeերը չեմ կարելի։ Առաջ թող գա։ Ժողովուրդ ո՞նց եք պատկերացնում, ասեք ստերից մեկ միգրամբոն նավի առաջ թող եք ասեք։ Հա, առաջացեք, էլի գոնե։ Ես առաջ։ Հա։ Շատ լավ։ Ձեզ բոլորիդ հարմար է, կարանք էլի փորձենք տեղավորել։ Եմ կարող։ Չբարկանը։ Չիլնի։ Պարոն Ալեքսանյան, Չեք կարող նկարեք մեկցից։ Դե որտեղ ընդ կանգնեցիք։ Ժողովուրդ միկրոֆոն տվեք, գնացեք, չենք կոնսպրացիա։ Ես մեքենաները հանեմ։ Որս նկարը։ Դեսը փաստիկոյներ դու բարի։ Շարքի կանգնած, վստահաբար ոչինչ չի լինել, դու մի շարք որ կանգնի, դրանով ես քանի կդնեմ, ամեն ինչ կլինի։ լավ, գրում ենք երեխեք, պարոն Ալեքսանյան, այսօրվա դատական շարունակաբար ինքնամի շարունակ այդ Նախ ողջունում եմ բոլորիդ, շնորհակալ եմ շատ ձեր ներկայության համար, մեր հետ հավասար պայքարում եք ձեր աշխատանքի համար, շատ շնորհակալ եմ, լավ է, որ այսօր եղանակը բավականին լավ է, դրամադրված մեր հանդեպ։ Նախ ուզում եմ նշեմ, որ արդեն 9-րդ ամիսն է, ինչ Սամվել Կարապետյանը, ապագա վարչապետ Սամվել Կարապետյանը գտնվում է ապօրինի կալանքի տակ եւ այսօր հերթական դատական նիստն է ապօրինի կալանքը երկարաձգելու հարցն է քննարկվում արդեն այս պահին։ Ուզում եմ նշեմ, որ մեր այսօրվա պայքարը, առհասարակ մեր պայքարը ոչ մի քաղաքական, այս ներքաղաքական ոչ մի բանի դեմ չենք պայքարում, մեր պայքարը ազգային պայքար է, մեր պայքարը ազգային արժեքների վերականգնման եւ ազգային արժեքների պահպանման պայքար է։ Ես ավելի քան համոզմունք ունեմ, որ շատ շուտով ունենալու ենք ուժեղ Հայաստան եւ ուժեղ վարչապետ Սամվել Կարապետյան։ Պարոն Ալեքսանյան, իսկ որ դաշտերն բազմաթիվ ինֆորմացիոն հոսքեր, թե Ռուսաստանից հեսանտրողներ են քվեարկել Սամվել Կարապետյանի օգտին, խնդրեմ այս մասով ձեր բարձրաբանում եւ Փաշինյանը վերջի չեպազրույցում վստահություն հայտնեց, որ Ռուսաստանաբնակների մեծ մասը ԿՊ-ի օգտին է քվեարկելու, ինչ կասեք այդ վստահության մասին։ Տեսեք, վստահությունը որտեղ է գալիս մեր արդեն երկար ամիսներ է, ինչ պտտվում ենք ամբողջ Հայաստանի Հանրապետությունով մեկ, այցելում ենք մարզեր, մեր հայրենակիցների հետ շփվում ենք, մեր ունեցած վստահությունը, մեր ունեցած պատկերացումները հողի վրայի ռեալ մարդկանց հետ շփումների արդյունքում ձևավորված վստահություններ։ Այսքանը։ Արտաքին հետախուզության ծառայության հայտարարությանը ծանոթացել եք եւ նաեւ զուգահեռաբար այլ պաշտոնական ինչ-որ մեկնաբանություններ հաղորդագրություններ են լինում, թեև անուն, հասցե հստակ չի նշում, ամեն դեպքում ակնհայտ է, որ ձեր ուժի նկատի ունեն եւ նաեւ Ռուսաստանի Դաշնության հետ կապերի ինչպես մեջ են կասկածում։ Եկեք թույլ տաք ձեզ այս անգամ մի քիչ հումորով արձագանքեմ, հիշեք մի անեկդոտ կար այսպես որ ասում էր դուք էլ ասեք, լրիվ այդ պատմությունն է, անկեղծ ասած ու չեմ կարծում որ մեկնաբանությանը սարժանի որից է հայտարարություններ արել։ Հայտարարությունների գործողություններ ենթադրելի է, որ շարունակել են ինչպես եղավ Մոլդովայում, չնայած Փաշինյանն ասել է այստեղ լինելու հայկական սցենարը, ամեն դեպքում կանխատեսելի է, որ այս հայտարարությունները ուղղակի չեն արվում են ինչ-որ հիմք պատրաստելու համար։ Ինչպես եք պատրաստում հաղթահարել այս բարիերը, ինչպես եք պատրաստում այս հիբրիդային գործակալների գործի անվան տակ պայքարը։ Մեր հայրենիքի հենասյունը մեր հայ ժողովուրդն է, մեր ժողովուրդն է, մեր ժողովուրդը իր որոշմամբ եւ մեր ժողովուրդը իր քայլերով կտանի նրան, որ շատ շուտով կունենանք ուժեղ Հայաստան, իսկ ինչ վերաբերում է մնացած փոքրիկ որոշակի պլանավորված կամ իրենց կողմից պլանավորվող ինչպես դուք եք նշում այդ քայլերին, ձեզ հավաստիացնում եմ, որ ամեն ինչ կարգին է, ամեն ինչ այսինքն դուք կասկածներ ունեք, որ այս պետական մարմնի հայտարարությունը ուղղված է ձեզ եւ փորձում են փող նախապատրաստել հավաստիացնում եմ ձեզ, որ ամեն ինչ շատ լավ է, բոլոր սցենարները, որոնք որ առհասարակ հնարավոր է հաշվարկել,
մեր թիմի կողմից հաշվարկված են, ինչպես տեսնում եք եւ ինչպես գիտեք, թիմը ունենք շատ պրոֆեսիոնալներ եւ հավաստիացնում եմ ձեզ եւ մեր հանձնությանն էլ ասում եմ հանգիստ եղեք, ամեն ինչ շատ լավ է լինելու, շուտով ունենալու ենք ուժեղ Հայաստան։ Ինչ ով է ձեր անձին մեր վարչապետի տեխնացուն Սամվել Կարապետյանն է։ Մեր վարչապետի տեխնացուն Սամվել Կարապետյանն է։ Միկրոֆոնը դենքան մեծ է։ Այն ամենից դեպքան բացասականություններ կա եւ այսօր դատարանար խափանալի գործի փոփոխություն չարին նայ կալակտակ ինչպես է պատկերացնում առանց դրական շաբաթի դարձում չի ազի բացասական։ Ինչպես տեսնում եք, Սամվել Կարապետյանը այնպիսի թիմ ունի ձևավորած, այնպիսի ուժեղ թիմ ունի ձևավորված եւ հիմա քաղաքական թիմն է ձևավորվում այդ նույն հիմքի վրա, որ այս 9 ամիսների ընթացքում ինչ ապօրինի կալանքի տակ է նա գտնվում, իր բիզնեսները շարունակում են աճել։ Դա Սամվել Կարապետյանի ստեղծած, Սամվել Կարապետյանի կառուցած սխեմայով, կառուցած պրոֆեսիոնալներով թիմն է։ Եվ մենք շարունակում ենք շատանալ պրոֆեսիոնալներով, շարունակում է մեր թիմը համալրվել պրոֆեսիոնալներով, մենք ամեն ինչից անկախ ավելի քան վստահ ենք, որ շատ շուտով Սամվել Կարապետյանը կլինի մեզ հետ։ Անսկրասյան, ասացիք բոլոր սենարները Ալեքսանյան։ Ես քեսան ընկեր ունեմ, չեմ նեղանալ սենարների այսպես Ռուսաստանը ռուսի կապը զգնաց քննարկում են նաև սպասություն չվիրանցի եւ շնորհակալություն նախասակցներ կան այս մասով սցենարում եք որպեսզի ինչպես եք արձագանքելու Նարեկ ջան, բոլոր հնարավոր սցենարները հաշվարկված են, հավաստիացնում եմ, որ մեր հայրենակիցները կարող են մաքսիմում հանգիստ լինել, որ որևիցե զարգացման պատրաստ ենք մաքսիմում ուժով։ Եվ վերջով հայտնի դարձավ Սամվել Կարապետյանը կարող է հանրային դիսկոթվերսով հանդես գալ, քանի որ հաստատանացում միջև վերջի շրջանն իրավապահները կառույցների արձագանք չկա, որ կարող է, բայց երեք Նիկոլ Փաշինյանը տեսանք, որ բոլորին այլ բանում ասում, անգամ պատրաստում են հեռախոսի դեր գործընկերները այսօր հեռախոսի դրեցին Նիկոլ Փաշինյանին, բայց հուսամ Նիկոլ Փաշինյանը նվիրած մեր հեռախոսի տեղ կհասնի ամեն ինչից անկախ։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, Նարեկ ջան, կխնդրեմ մեր իրավաբաններին նաև ուղղեք այդ հարցը, որպեսզի ավելի իրավական մասով կարողանան արձագանքեն, բայց ես ինչքանով գիտեմ, գրություն ենք ուղարկել պարզաբանման համար օրենքի կետով արդյոք իրավունք ունի Սամվել Կարապետյանը տեսաուղերձ հղելու հայրենակիցներին, եթե չեմ սխալվում, այդպես էլ հավուր պատշաճի պատասխան չեն ստացել։ Պարոն Ալեքսանյան, միջազգային իրավապաշտպանները մոնիտորինգի նախնական գնահատականներով էին հանդես եկել, անդրադարձել էին նաև Սամվել Կարապետյանի կալանավորման դրվագին, այս ընթացքում այլ միջազգային կառույցների հետ ինչ շփումներ եք ունեցել, ինչ արձագանքներ ունեք եւ նաև Հայաստանում գործող միջազգային կառույցները նկատի ունեմ, դեսպանատներ եւ այլն։ Մեր ներողություն քիչ առաջ էլի առաջ գա շատ լավ այս լրագրողներ դուք մի եկեք հետ էլի մեր էլի կամ առաջ շատ այդ նորմալ է Սարա ջան մեր գոլեգաները ակտիվ աշխատում են բոլոր կառույցների հետ բավականին ջերմ եւ լավ կառուցած հարաբերություններ ունենք շարունակում ենք այդ հարաբերությունները ավելի լավացնել եւ հողի վրա մեծ աշխատանքներ են կատարվում Արձագանքներ կոնկրետ կան արձագանքների մասին այս բային դեռ չեմ խոսի Մեր իշխանական ԶԼՄ-ները տարածում են, որ դուք ամսական 120-ից 150 հազար դոլար եք ծախսում ֆեյքերի համար, սա խոսում են մի իշխանության ներկայացուցիչները, որոնց այդ ֆեյքերի գործարանի ազդեցությունները ակնհայտորեն տեսնում եք, ինչ կասեք ընդհանրապես ֆեյքեր ունենալու հետ կապված ձեզ ուղղված մեղադրանքների մասին։ Ամեն ինչից անկախ ուզում եմ ասել, որ մենք հայերս շատ իսկական, շատ լավ ազգ ենք եւ վաղ թե ուշ այս ֆեյքամոլությունը պետք է վերանա Հայաստանից ինչ վերաբերվում է ֆեյքերին ուզեմ ասեմ որ այդ ֆեյքերով տառապողներն իրենք են եւ իրենց բազմահազարանոց ֆեյքերի բանակի վրա իրենք ծախսում են
մեր տատիկ պապիների թոշակների գումարները վատնում են պետբյուջեն կոմենտ գրողների վրա։ Պարոն Ալեքսանյան, շատ Իսկ վերաբերում է ներողություն եմ խնդրում, իսկ վերաբերում է մեզ ուղղված հարցին իբր թե մենք ունենք ֆեյքեր, մենք չունենք ֆեյքեր, մեր աջակիցները իրական մարդիկ են, մեզ լայք տնողները իրական մարդիկ են եւ փողոցում Երևանում, մարզերում մեզ հանդիպող եւ մեզ ժպտացող մարդիկ իրական մարդիկ են եւ իրենց մարզային այցերի նման նույն մարդիկ բոլոր տեղերում չեն կրկնվում եւ ինչ որ ձևավորված ինչ որ արհեստական ժպիտներ, արհեստական հարցեր չեն ձևավորում, մենք շփվում ենք մեր հայրենակիցների հետ, իրական մարդկանց հետ, իրական մարդկանց հետ լսում ենք իրենց խնդիրները եւ պատմում ու ներկայացնում ենք մեր ծրագրերը տնտեսական, թե ինչ են ունենալու իրանք 3 ամիսների իհարկե։ Պարոն Ալեքսանյան, ժամանակացույց նաև այսպիսի վարչիքներ են հնչում, որ դուք ձեր աջակիցների գումարով եք հավաքում եւ այդ տեղեկատվությունը ճիշտ ժամանակի ճիշտ բանին օգտագործելու է ձեր դեմ։ Դիաջան, տեսեք։ Առնվազն ամբողջ իրավապահ համակարգը հիմա ուշի-ուշով հետևում է ձեր բոլոր քայլերին։ Ես շատ ուրախ եմ, որ իրավապահ համակարգը ուշի-ուշով հետևում է, ցավոք սրտի այս մարդկանց իրենց իրական գործից կտրել են եւ առավոտից իրիկուն մեզ են հետևում մեծ մարդիկ, իրենց բանու գործը թողած իրական, այդ իսկ պատճառով էլ հավանաբար Հայաստանում շատ խնդիրներ են առաջացել եւ շարունակում են առաջանալ, հանցագործությունների թիվը աճել է։ Ինչ վերաբերում է մարդկանց, Լիաջան, գիտեք ոնց ասեմ, հավանաբար այս մարդիկ ինչ որ հետ են վարժվել, հավանաբար այս մարդիկ վաղուց չեն տեսել, թե ինչպես է լինում, որ իրական մարդիկ աջակցում են իրական մարդկանց, ոնց են հույսով եւ հավատով կանգնում ուժեղ առաջնորդի կողքին առանց որևիցե սպասման, սպասումն ու հույսը հավատն է ուժեղ առաջնորդի, ուժեղ Հայաստանի իրական եւ երկարաժամկետ խաղաղության։ Հավաստիացնում ու համոզված որ որևիցե դեպք չի կարող լինել, եթե իհարկե դա Գևորգի պատմությունը չի, այստեղ իրական մարդիկ են հավաքված եւ հավաստիացնում եմ, ձեզ չգիտեմ, տեսնում եմ, որ բազմահազարավոր մարդիկ են դեռ գալիս, չգիտեմ դեռ ինչքան կգան, բայց հավաստիացնում եմ, որ 100,000-ավոր մարդիկ սրտանց ցանկություն ունեն լինելու այստեղ, բայց էկրաններից այն կողմ են, բարեցից օգտվելով ողջունում եմ բոլորին։ Դե ինչպես նկատեցիք մեր Facebook-յան էջերում կատակի տվեցինք եւ անցանք առաջ, ով ինչանի պետք է ասեն Սամվել Կարապետյանը աջակից հաշվի առնելով այն հայտարարությունները, որ իշխանությունը ամենօրյա ռեժիմով օրենքները խախտում այդում եւ սահմանադրական իրավական պատասխանատվություն լինելու է հունիսի 7-ից հետո, եթե օրինակ իշխանության կա ձեր ուժը։ Հունիսի 8-ին սկիզբ է դրվելու ուժեղ առաջնորդով, վարչապետ Սամվել Կարապետյանով, ուժեղ Հայաստանի սկզբին։ Ես բազմիցս ասել եմ, հիմա էլ եւս կասեմ, որ այդ օրվանից սկսած ամեն ինչ լինելու է իր տեղում։ Օրինակ ներկա քվեականներից կլինեն կլինեն նմանատիպ մարդիկ, հավաստիացնում եմ ձեզ, որ օրենքի ամբողջ խստությամբ պատասխան կտան առավել եւս դավաճան։ Պարոն Ալեքսանյան, իսկ ինչ կասեք ամերիկյան միջազգային Դե դուք էլ ասեք, հա։ Մի հատ խնդրակից ներկայացնում Լուրջ վերաբերվում, որ 6% են տվել։ Անկեղծ հրավիրում եմ ձեզ, երբ ուզեք, ես կհարմարվեմ, հրավիրում եմ ձեզ բոլորիդ, միասին, ինձ հետ միասին գնանք մարզային այցերի, գնանք մտնենք քաղաքներ, գյուղեր, շփվենք մարդկանց հետ, ինքներդ կարծիք կազմենք։ Դուք ինչքան եք հաշվել, պարոն Ալեքսանյան, ինչքան եք հաշվել։ Ներկայացրեցինք այս վերջերս, թվեր այս բային անգիր չեմ հիշում, որովհետեւ մեկը կարող է մեր թվեր չեմ հիշում։ Հավաստիացնում դե շատ լավ թվեր ունեք։ Դուք վստահ եք, որ ընտրություններով հնարավոր է իշխանություն փոխել Հայաստանում։ Գնում ենք օրինական, գնում ենք սահմանադրության
եւ օրենքի ճանապարհով գնալու ենք միջև վերջ, իսկ այդ միջև վերջը ուժեղ Հայաստանի Ամեն անգամ ունենալն է։ երբ Նիկոլ Փաշինյանի թիմը հաղթանակ է տանում, ընդդիմադիր դաշտից ասում են, որ կեղծվել է ընտրության արդյունքները։ Լիա ջան, այս սովորական ընտրություններ չեն, ինչպես բոլորդ հասկանում եք, եւ մեր հանրությունն էլ հստակ գիտակցել է, որ այս սովորական ընտրություններ չեն, նմանատիպ ընտրություններ Հայաստանում չեն եղել, այս ընտրությունները ճակատագրական են Հայաստանի Հանրապետության պետականության մեր դրոշի եւ մեր զինանշանի ու առհասարակ մեր բոլորիս համար։ Թույլ տակ ավարտեմ, նենց որ հայրենակիցներից կոչ եմ անում, որ ամսի 7-ին բոլորը գնան ընտրությունների եւ մասնակցություն ապահովեն, մաքսիմում մասնակցություն ապահովեն ընտրություններին։ Գնացեք, ընտրեք, ում ուզում եք։ Մենք ձեզ ներկայացնում ենք մեր ծրագրերը, մենք ձեզ հստակ ցույց ենք տալիս ինչ եք ունենալու վաղը եւ մեր անցած ճանապարհն է ցույց է տալիս, որ մենք մեր խոսքի տերն ենք, մենք անելու ենք ինչ որ ասել ենք, անելու ենք ավելի շատ, գնացեք ընտրության։ Իշխանությունները անընդհատ են թեզ են շրջանառում, որ դուք վերջում միանալու եք այս կամ այն ուժին, օրինակ Ռոբերտ Քոչարյանի անուն են տալիս, ձեր ձայները տալիս իրեն, ձեր վարչապետի տեխնատուն ինքն լինելու, կարող եք հստակ հայտարարել, որ այդպես բան չկա, կամ եթե կա ասել։ Ես չգիտեմ էլ ոնց խոսենք, հասկանում եմ Վահե ջան, բայց մենք չգիտենք էլ ոնց խոսենք, բազմիցս հայտարարվել է եւ բազմիցս ինքներդ ձեր հարցը ուղղել եք պարոն Նարեկ Կարապետյանին եւ հստակ պատասխան եք ստացել։ Եվս մեկ անգամ ձեզ բոլորիդ եւ մեր հայրենակիցներին ասում եմ, մեր վարչապետի տեխնատուն Սամվել Կարապետյանն է եւ դա բացարձակապես քննարկման ենթակա չի։ Ձեր տված մեր քվեները, դրանք մեր քվեներն են, դրանք Սամվել Կարապետյանի քվեներն են եւ ձեզ հավաստիացնում եմ, որ որևիցե մեկին սրա ամբողջին թղթի կտոր չի գնալու։ Ոնց ասել։ Կամ են գրանցումը, կամ ինչ-որ պահից խնդիրներ առաջանա, դիմեն դատարան։ Վահե ջան, քիչ առաջ նորից անդրադարձանք այդ հարցին, բոլոր հնարավոր տարբերակների լուծումները կան, գնանք առաջ, միջև վերջին տարի պլաններն ունենք։ Պարոն Ալեքսանդր պլանավորել վարչապետի խոսնակը վերառում է անում եւ ձեզ խորհուրդ է տալիս, որ ձեր քաղաքական հյուրախաղերը շարունակեք Հայաստանից անվին, Կալուգայում, դուք իրեն ինչ խորհուրդներ կտաք։ Ձեզ այսպիսի մի բան կասեմ, խորհուրդ չեմ տա, այդ հետո իրենց խորհուրդ չեմ տա, որովհետև այս տարիների ընթացքում հստակ հասկացել ենք, որ իրենք ունակ չեն որևիցե խորհրդի լսելու։ Այս տարիների ընթացքում բազմիցս խորհուրդներ են տրվել իրենց ամբողջ թիմին, որպեսզի ճիշտ աշխատեն։ Անձամբ ես էլ բազմիցս ունեցել եմ փորձ ուղիղ խորհուրդ տալու, մարդիկ չեն ընկալում եւ Նարեկ Կարապետյանը այս վերջերս լավ օրինակ բերեց, Սամվել Կարապետյանը տարիներ տալիս, հավանաբար նկատած կլիներ պետական շենքերի վրա սրտիկներ են բարձրված եւ երևի բերված է խաղաղություն։ Դա խաղաղության գովազդն է, թե քաղաքացիական պայմանագրություն։ տեսեք դա իրենց թվացյալ եւ մեր ժողովրդին խաբելու ինչ-որ ակցիա է կամ քարոզչություն մեր հայրենակիցները արդեն այս տարիների ընթացքում հասկացան, որ որևիցե խոսք իրենց կողմից հնչած արժանահավատ չէ հավատ չէ եւ առավել եւս ինչ վերաբերվում է խաղաղության 2021 թվականի ընտրություններից առաջ էլ խոսք էին տալիս խաղաղություն եւ 4-ը գերլարում բերեցին ժողովրդի գլխին ամենակիչը ասեմ Տավուշից շրջաններ հանձնվեցին ժողովուրդը հասկացել է որ էլ չի լինելու եւ օգտվում են արդից եւ պահանջած իրական ձևով շփվում են եւ պահանջած իրական
ձևով շփվում են եւ այս իշխանություններն էլ սպասարկում են իրենց օրակարգը։ Այդ իսկ պատճառով ասում ենք, որ շուտով Սամվել Կարապետյանը կլինի վարչապետ, մենք կունենանք ուժեղ Հայաստան, կունենանք ուժեղ տնտեսություն, կունենանք ուժեղ դիվանագիտություն, կունենանք իրական երկարաժամկետ խաղաղություն։ Պարոն Ալեքսեյանը ներկուսակցական քարոզարշավը ԿՊ-ի սկսվել է եւ տեսնում եք Փաշինյանը մեկ քաղաքացու դոկտորատ է բացասում վերև մեկնարկի է խաղում։ Դուք ինչպես եք պլանավորում քարոզարշավը իրականացնել եւ ունեք արդեն կարգախոս։ Մեր քարոզարշավի անդրամասների մասին շուտով կասեմ, բայց հիշատակեցիք մի հավանաբար ավելի շուտ համոզված եմ, որ շատ նմանատիպ վիդեոներ եք տեսել, թե ինչպես են վերաբերվում Նիկոլին մեր քաղաքացիները, ինչպես են ինչ բացական վերաբերմունք Հարգելի հետևողներ, կզրուցենք Նարեկ